Հոկտեմբերին Գերմանիայի Բադեն-Վյուրտեմբերգ երկրամասում արդեն 9-րդ անգամ կանցկացվի հայ մշակույթի օրեր ծրագիրը հրաշքների երկիր խորագրի ներքո։ Ելույթներով հանդես կգան աշխարհահռչակ երաժիշտներ Հասմիկ Պապյանը, Ռուբեն Ղազարյանը, Հրաչյու Հիբասենսը եւ այլոք։ Ֆիլմերի ցուցադրությունները, հայ-գերմանական հարաբերությունների զարգացմանը նվիրված քննարկումներն ու բազմաբնույթ հանդիպումները կօգնեն ներկայացնել Գերմանիայի հասարակությանը այսօրվա Հայաստանը և դարձնել այն առավել գրավիչ տուրիստական ուղղություն գերմանացիների համար։ Սիրով հրավիրում ենք մասնակցելու համահայկական մշակութային այս ձեռնարկին։